Երեխաները իրենց արտաքին տեսքի հանդեպ ունենում են կոմպլեքսներ, համարելով, որ իրենց մարմնակառուցվածքը շատ վատն է, դա կարող է տհաճություն պատճառել, նույնիսկ սեփական մարմինն է պատճառը, որ ինքը չկարողացավ իր քնությանը գնալ, գալիս է մի տարիք, որ սպորտն են թողնում, երաժշտական բնագավառը եւ այլն, որքան էլ հետաքրքրությունները փոփոխական են այս տարիքում եւ մենք կարող ենք հաճախ չհասկանալ, ինչ ենք մենք ուզում այսպիսով, բայց սովորաբար զուգահեռ գնում է թերարժեքության խնդիրը, որ իմ մարմինը այդքան է լավը չէ։ Լինում է նաև շրջապատի վերաբերմունքի պատճառով թերարժեքության բարդությունների առաջացումը, երբ թերագնահատել են շրջապատում, երբ հիմնականում մեծահասակների կողմից անձիկարողություններն են թերագնահատել, ասելով, որ դու այնքան էլ տաղանդավոր չես, քո մոտ ոչ մի բան չի ստացվում, եւ մեծ տարիքում արդեն գործ ունենալով համապատասխան երևույթների մեջ մենք հիմնականում աղբյուրները հասկանում ենք, որ ընկած են մանկության հիմքում։ Համատարած բռնությունների մասին ենք մենք խոսում եւ փորձում ենք կանխել։ Շատ հաճախ մեր մտքով պետք է ասի, որ գերագնահատելն էլ բռնության մի տեսակ է, որտեղ մենք չենք թողնում, որ անձը ռեալ իրեն պատկերացնի եւ շրջապատում ռեալ կերպով ինքը ադապտացվի, հարմարվի։ Եվ մենք փաստորեն կարծես մի խթան ենք ստեղծում, որ մարդու ինքնաճանաչումը լինի հիվանդագին։ Եթե մենք անընդհատ մարդուն բարձրացնում ենք, արհեստական ճանապարհներով ասում ենք, մենք քո փոխարեն ամեն ինչ կհարթենք, ամեն ինչ կանենք, նրան մենք դառնում ենք սոցիալապես հաշմանդամ։ Այսինքն անձը ունենալով ռեալ կարողություններ, ինքը այդպես էլ որոշ բաներ չի փորձում, որովհետև իրեն փոխարեն մեկ ուրիշն է ճանապարհը հարթել եւ իրեն փոխարեն խոչընդոտները մեկ ուրիշն է սովորաբար վերացրել։ Մի կողմից կարող է նարցիսիզմը առաջանալ, երբ իրեն տեսքով հիացած, իրեն անձով հիացած, անձը շրջապատում դադարում է տեսնել այլոց։ Սրա հետ մեկտեղ նաև էգոցենտրիկությունը, այսինքն եսասիրություն եւ ինքնասիրություն հասկացությունները մենք պետք է հստակ սահմանաբաժանով տարբերենք։ Եվ էգոցենտրիզմի դեպքում կենտրոնում եսն է եւ անձը իր եսից զատ, մյուս անձանց եւ մյուս կյանքի երևույթները չի նկատում։ Այդ դեպքում օգտագործողի հոգեբանությունն է, այսինքն ամեն ինչ պետք է պատտվի իր շուրջ եւ ամեն ինչ պետք է արվի իր համար։ Հակառակ մնացած դեպքերը հանդիպում են ռեալ կոնֆլիկտի եւ դիմադրության տվյալ անձի կողմից։ Անձի երկվությունը, եթե սոցիալական դերերի բաշխման հետ չի կապված, այսինքն երբ անձը բնականաբար տարբեր միջավայրերում տարբեր սոցիալական դերեր է ընդունում եւ իր վարքը, իր գործողությունները դրում է տվյալ միջավայրին հարիր, մնացած բոլոր դեպքերում, երբ հիվանդագին ֆոն ենք նկատում, ուղղորդվում է հոգեբուժի մոտ նաեւ անձը։